Տեսեք, ես հիմա այստեղ եմ որպես դաշինքի անդամ, եթե դուք հարց եք տալի կոմբինատի վերաբերյալ, ես ստիպված պետք է ձեզ հղում տամ կայքին օֆիցիալ, այսօր կհրապարակվի հայտարություն, կարող եմ մի քիչ փակագիծ բացել, ասել, որ 12 օրից ավել արդեն մեր երկրի իշխանները ապօրինի թույլ չեն տալի խտանյութի արտահանումը, ինչը բերում է որոշ խնդիրների և բնականաբար վնասների, չհասկանալով, որ կանգնում է ինքամը ծառադրամի, արդեն մոտ 20 միլիոն դոլար չի մտել Հայաստան այս 12 օրվա ընթացքում, և դա հղի է, ինչպես գիտեք, մեր արկա երկրում ծառադրամի կուրսի տատանմանը, եթե այսպես շարունակվի։ Ինչևէ, ես ձեզ օրդորում եմ հետևեք կայքին և օֆիցիալ Զանգեզուրի պլզամդեն կոմբինատի հայտարությունների։ Իրավապահ մարմինները լքել են 3 ճառաչորը, եթե ճիշտ եմ հիշում, թե 3 կոմբինատը, որտեղ այդ գրոհայիններով, այդպես դիմակներով, ավտոմատներով եկել էին, նույնպես երեք շփոթել էին Սև լիճը կոմբինատի հետ, ու լքել են 3 տարածքը։ Կան մարզում, հա, մարզում շարունակվում է իրավապահ մարմինների տերորը, հարցաքննությունների են հրավիրվում մեծիս փուճուր, տարեց մարդիկ, կանայք, ու եթե հետևել եք, մեծ տարածում ստացավ և Քարահունջի ZTV-ի նկարած տեսահոլովակը և Որոտանի, որտեղ մարդիկ հստակ ասում են, որ մեզ դիպում են, որպեսզի մենք և կորզում են մեզանից ցուցմունքներ։ Եվ դա ակնհայտ է, որ հաղորդում է հանցագործության մասին, իսկ իրավապահ մարմինների արձագանքը 0։ Ու շարունակվում է, ես հիմա փաստում եմ, մի քանի քնչական խմբեր են աշխատում, 10, որոնք նույն կերպ փորձում են կողզել ին վրա, համակերի պետերի վրա, ամրացնեն ինչ-որ կորզած է իրանց ապօրինի ցուցմունքները, ու այսպես մթնոլորտը տիրում Սյունիքում։